Տիկին Ալեքսանյան, բարև ձեզ, շնորհակալ եք, որ եկաք տաղավար, տարվա մեր առաջին եթերն է, եւ այսպես տարի սկսվեց Նիկոլ Փաշինյանը 10 տիրադարների հետ կառավարական տանոթով ստորագրեցին, որ եկեղեցին քանդելու ճանապարհային քարտեզն են գծում, իմիջիայլոց 3 խորհրդի նիստ են արդեն անցկացրել, բայց եւ գնաց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, որտեղ Անուշավան Ժանկոչյանի կողմից իրականացվող այդ ծիսակարգին մասնակցեցի ինքը իր տիկինը, իմիջիայլոց տիկնոջ հագու կապնել էր բավականին քննադատման թեմա դարձել, ու հետո նաեւ քայլեցին Սուրբ Աննա Աստվածածի եկեղեցի, որտեղ Բաքվում Նիկոլ Փաշինյանը ներողություն է խնդրում Հիսուս Քրիստոսի մենակ թողնելու համար, մինչև անգամ վեհապարին ինքը հերձված էր անվանում, ներողություն ուղղակի իր խոսքն է, մեր եկեղեցական վերնախավը պնդում է, որ աղանդավորական գործունեություն են իրականացնում, մեկ րոպե ուղղակի է սիր ելույթից։ Գիտեք ինչ, մենք հետ պիտի ընդունենք մեր մեղավորությունը և պատասխանատվությունը, որովհետև հիմա ըստ էության ստացվում է, որ մենք մի շատ կոպիտ սխալ ենք գործել երկար ժամանակ, մենք մեր եկեղեցուն մենակ ենք թողել հերձվածի հետ, մենք Հիսուս Քրիստոսին իր եկեղեցում մենակ ենք թողել այդ հերձվածի հետ։ Խնդրեմ այսպիսի գոռոցներ, իմիջիայլոց այսօր էլ ասաց, որ բանը իր այդ հավաքին բավականին շատ մարդ է իրական պետք է վարչական ռեսուրս օգտագործելով հանդերձ իրենք մի 2,000 հազիվ կարողացան հավաքել, ասես պաշտոնյաները ները մարզերից են եկել, զոհվածների ծնողներ են եղել, զոհվածների ծնողներ այո եղել են, եւ այդ մայրերը հենց եկեղեցու բակում ամենավերջին բանկարկումներով իրեն էին դիմում, խոսքեր էին ուղղում իրեն, ավելին նույն այդ ծնողները ասում էին, որ փակեք եկեղեցու դռները, որպեսզի դրսից դրա ձայնը լսելի չլինի մեզ համար։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար, բարև հայրենակից։ Ինչպես ասում են, բարերն ավելորդ են։ Ոչ ոք այս խեղկատակին բարի իսկական իմաստով, այս ծաղրածուին բարի իսկական իմաստով չի կարող այնպես բացահայտել, այնպես նկարագրել, այնպես ներկայացնել, ինչպես ինքն է կարողանում իրեն ներկայացնել։ Այս կապիկը, բայց ափսոս է նրան կապիկ ասելը, կապիկը բնության կենդանի է, որովհետև նա այդպիսին է ստեղծված, սա կապկություն անող է, կապիկին տնած անող է ընդհանրապես։ Հայրենակից, այս մարդ կոչված չմարդը, այս անձը, որ չկարողացավ այս 8-րդ տարվա մեջ անձնավորություն ձևավորվել, այս ինչեր է կարողանում անել քո գլխին ու դու հանդուրժում ես։ Հայրենակից, սա նրա հերթական նոպան է։ Ես 7 տարի է գոռում եմ, ճչում եմ, հրապարակից սկսած գոռացել, ճչացել եմ, նա ունի հոգեկան ծանր շեղումներ, որոնց վրա կառուցված է այն պլանը, որը հիմա ինքը իրականացնում է արդեն 8-րդ տարին։ Սա խեղկատակ է, սա, չգիտեմ, բառեր չկան նրան նկարագրելու։ Ժողովուրդ, հիշիր, երբ որ ինքը գնաց Մոսկվա եւ 2 ժամ պտտվեց Մոսկվայի երկնակամարում, երբ ինքնաթիռը չէր կարողանում իջնել, չգիտեմ, տեխնիկական պատճառով, չգիտեմ, դրոնների պատճառով, բայց վերադարձից հետո ինքը սմքել է, ինքը, քանի որ բնությունից ստեղծված է որպես չափազանց վախկոտ անձ, երևի այդ 2 ժամվա ընթացքում ինքը ապրել էր իր կյանքի ամենատանջալից 2 ժամը։ Ինքը գունատ է, ինքը սմքել է, ինքը փոքրացել է, եթե զրահ բաճկոններն էլ իր կոստյումի տակից հանի, տակը ոչինչ չի մնա, կմնա մի կերած հետ տված Նիկոլ, թուրքերի կերած հետ տված Նիկոլ, որտև սա Հայաստանի ղեկավար չի, հասկացեք, մինչև երբ պիտի գտնվեն մարդիկ, որոնք անսում են սրա արտասանած խոսքերին և քայլում նրա հետևից, սա ամոթ ու խայտառակություն է, և հետո, այդ նորը զգացիր, որ դու Հիսուսին շատ հեռու ես,
մենակ ենք թողել, իա, հիմա էլ ուզում ես Հիսուսի անունով մարդ հավաքել 4 կողմը, այդտեղ մարդ, դու ինչ գիտես Հիսուսը որտեղ է ստեղծել, որ երբ է ծնվել, ումից է ծնվել, քեզ ինչ հետաքրքիր են այդ հարցերը, թե հիմա էլ էդ են գրում դնում դեմդ, որ արտասանես, ամոթ, ես իրեն չեմ ասում ամոթ, որտև ինքը դրան էլ արժանը չէ, որտև ամոթ ասում են այն անձին, ով դա կզգա ու կուղվի, սա անզգա կներեք հայվան է, ես ներողություն եմ խնդրում իմ ակնդրից և ունկնդրից, սա մարդ չէ, սա գործիք է, որին կարողանում են հրաշալի օգտագործել Հայաստանը քանդելու համար։ Պետական կառույցները բոլորը քանդել է, ուժային կառույցները բոլորը դարձրել է էգերի հավաքատեղի, ես չեմ ասում կանանց, որովհետև եթե այս կանայք, նորից մեխանիկորեն ասացի, զգային, որ իրենք կին են, երբեք հանձն չէին առնի այդ պաշտոնը, սրանք ուղղակի պաշտոնամոլ և Նիկոլին անվերապահորեն նվիրված էգեր են, ուրիշ ոչ մի բան չեն։ Այդպիսի այդ ոհմակի, էգերի ոհմակի գլուխ կանգնած է սրա կողակիցը, ես չեմ կարող ասել ոչ կինը, ոչ չգիտեմ ով, որովհետև նա ապօրինի կյանք է վարում, մի երկրի ղեկավար, որը ամուսնացած չէ պետական գրանցումով, որը ամուսնացած չէ եկեղեցով, նա չի կարող համարվել կարգապահ մարդ, այսինքն երկրի օրենքները հարգող մարդ։ Սրա այդ կողակիցը իր էգը, այդ ինչ Քադաֆի գլխարկի նման գլխարկ էր դրել գլխին ու ներկայացել, իբր հա տեսեք, այդ զարդարանքներ դեր ցույց տալիս, այդ չտես, ում է զարմացնելու, քեզ նման չտես, անգրագետ, բայց մի հարցում ճիշտ համաձայն եմ ձեզ, որ գրել եք ուխտաերթ, շատ ճիշտ եք գրել, մարդիկ կան ինձ ասում են, տեսնում եք, գրել են ուխտաերթ, խեի փոխարեն, դո չէ, իրենց մասին են գրել ախր, դրանք ուխտեր են, ուխտերն են ափսոս, հազիվ հաշ ճիշտ են գրել իրենց մասին, դուք էլ ասում եք սխալ են գրել, սխալ չեն գրել, այդ Սուրբ Աննայի բակում սրա ճոռոմաբանությունը, որ իբր իրենք Հիսուսին մենակ են թողել հերձվածողների հետ, եթե ինքը կարողանա լրջագույն կերպով բացատրել ինչ է նշանակում հերձվածող, ես ներողություն կխնդրեմ։ Նա նույնիսկ պետության բանաձևը չգիտի, ուր մնաց իմանա հերձվածողի բանաձևը, չի իմանա, այդ գրել են կրկնում է, այ ով որ հնարավորություն կունենա թող հարցը տա, եթե կարողանա պատասխանել, ես եթերում ներողություն ասեմ, մեղագամ, սա լարած տիկնիկ է, մի ժամանակ, երբ որ մենք երեխաներ էինք, տիկնիկներ կային, այսպես լարում էին, բաց էին թողնում, վազվզում էին այդ տիկնիկները, գլուխն էին շարժում, թաթիկները, տոտիկներն էին շարժում, ինքը այդ տիկնիկներից է ընդամենը, որտեղ լարը պակասում է և մնում է ինքն ու իր անձը, այնտեղ ոչինչ չկա, միայն կա կրկնություն, միայն կա կմկմալ, այնքան է ասում Պատկերացրեք, ես այդ ժամանակ չեմ դիմանում, ասում եմ, զահռում մար, գրող ու սև ցավ քեզ, ես ինչ պատիժ էր մեր ամբողջ ազգի համար, ես ներողություն եմ խնդրում իմ բառապաշարի համար, ակնդրից, ունկնդրից, բայց ընդունեք, իմ ազգի թշնամու մասին ես չեմ կարող բարեկիրթ ձևով արտահայտվել, նա մեր ազգի թշնամին է, ով ասում է Նիկոլը Դավաճանեն, ինքն է ուրեմն
չհասկացողը, Նիկոլը դավաճան չէ, Նիկոլը մեր թշնամին է, են էլ ողակալ թշնամին, են էլ ոսոխի աստիճանի թշնամի, որովհետև մեր երկիրը ցավ ու ավեր շատ է տեսել, բայց երևի ոչ մի թշնամի այսպես չի ավերել մեր երկիրը, որովհետև եկողները գողացել են նյութը, կամ ինչ-որ պաշտոնյաներ և այլն, գողացել են նյութը միայն, սա թալանել է մեր հոգին, մեր ազգի բարոյականությունն է թալանել, մեր ազգի բարոյական կերպարն է թալանել, մեր ազգը դարձրել է մանկուրտների, այսպես չի կարելի, ժողովուրդ հիշիր, սա քո հերթական պատուհասն է, որը դու պետք է կարողանաս հաղթահարել քո գիտակից խելացի փորձառու պետություն, իշխանություն, սահմանադրություն, կարգ ու կանոն, օրենքներ հասկացող մարդկանց միջոցով։ Դու այլ փրկություն չունես։ Ես երբեմն մտածում եմ, մենք ազգովի այսինչ մեծ մեղք են գործել, որ այսպիսի պատժինք մենք արժանացել։ Մեր եռաբլուրը, մեր ոսկե Արցախի կորուստը, մեր եկեղեցիներն ու վանքերը, մեր կրթական համակարգը, որ այսօր դարձել են, այսպես փողոցում ինչ-որ մի անպետ բան, որ ուզում են տանել, գցել աղբարկը, ուժը չի պատում, քարշ են տալիս, չէ՞, մեր կրթական համակարգն այսօր քարշ են տալիս, այս ինչ են ներկայացնում դպրոցներում ուսուցանվող առարկաները, մասնավորապես հումանիտար առարկաները, պատմությունը, գրականությունը, այս ինչ օրն են գցել։ Ես դեռ չեմ խորացել բնական գիտությունների մեջ, թե այնտեղ ինչ է կատարվում։ Այս տառապանքի համար, այս կորուստների համար մեղավոր է ոչ միայն Նիկոլն ու իր շրջապատի ոհմակը, իր ալենները, ալենչոները, իր կոնջորյանները, իր Անդրանիկ ինչյան է, Քոչարյանները, իր Արթուր Հովանեսյանը, բա են կաղնի պտուղուտող արմատները փորփրող են խոզուկը, են Վահագն Ալեքսանյան կոչեցյալ, ես ինչ են Աստված իմ, սրանց ինչ մայր է ծնել, սրանք որտեղից այսքան լույս աշխարհ եկան, ժողովուրդ, եթե դուրս չեկար փողոց, դու պարտավոր ես առաջին իսկ կանչի դեպքում, բոլորս մեր տեղը պետք է ունենանք հրապարակում, որովհետև էլ դիմանալու չէ, եթե հունիսին էլ դու թույլ տվեցիր, որ Թուրքիան անցնի, որ Ադրբեջանն անցնի քո իշխանության գլուխ, ուրեմն դու քո ձեռքով ստորագրում ես քո մահվան դատավճիռը, հասկանում ես սա, ժողովուրդ պիտի հասկանաս, որովհետև մենք ուրիշ ելք չունենք, դժվար է։ Մեկ նախադասություն ասեմ այդ կնոջ, էքի ավելի ճիշտ, ես չեմ կարող նրան տիկին անվանել, որտև ղրերից տիկին չի լինում, ղրերից ղրերի կատու է լինում, այդ ղրերի կատվի դրած գլխարկը Քադաֆի գլխարկի ոճով էր, չեմ կարծում, որ դա պատահականություն էր, դա իր ներքին մղումն է, դե դրա վրա կավելացնի մի քանի միլիոնանոց զարդ ու զարդարանք, գուցե և նմանվի կնոջ, չէ, ինքը գուցե կին է ֆիզիկապես, ինքը գուցե կին է սերի իմաստով, բայց ինքը տիկին չէ, չի կարող լինել, որովհետև ինքը գող է, որովհետև ինքը գողացել է սահմանադրորեն առաջին տիկնոջ
անունը, կոչում ավելի ճիշտ ներողություն, որովհետև մեզ սահմանադրությամբ երկրի գլուխ համարվում է նախագահը, ոչ թե գործադիր մարմնի ղեկավարը, բայց դեն հորտը շատ գիտի, որ ինքն է երկրի գլուխը, որ նրա կինն իմանա, որ ինքն է առաջին տիկինը, այսինքն սրանք բարբարոս են, այսինքն սրանք ելուզակ են, հրոսակ են, ինչ ասեմ, ղզլբաշ են պարզապես, այս էքը, որը Քադաֆիի տպավորությունը թողեց ինձ վրա, ինչու էր մտել եկեղեցի, այդ եկեղեցին փուլ գա գլխիդ, դու լավ կանես, քո լակոտներին տեր կանգնես, որոնք ամեն մեկը մի հերձվածող աղանդ է հաճախում, որտեղ է քո որդին, որին նույնիսկ կրթության չտվեցիք այդ միակ որդուն, թե չգիտեք ձերն է, ձերը չի, դրա համար չեք հետաքրքրվում, Նիկոլ, քո սիրտը այդ որդուդ վրա չի ցավում, հարցնում եմ, որ գունագեղ հակուսներով է ման գալիս հեռվից հեռու տարփողելով, թե ինքը ինչ է, որպես շնչավոր արարած։ Նիկոլ, քո դուստրերը, որոնք քո անունով են գրված, քեզ ցավ չեն պատճառում իրենց վարքագծով, հլեն մեկը փոքր է, այդքան ինքը չի հասկանա, նրան էլ դպրոց չեք թողնում գնա, որ իրավունքով, եթե երկրի գործադիր մարմնի ղեկավարը իր դպրոցահասակ երեխային թրաֆիքինգի է ենթարկում, չի թույլ տալիս, որ երեխան դպրոց գնա կրթվի, այլ ինքնաթիռից ինքնաթիռ է քարշ տալիս հետը, թե դու ինձ զարմացնում իր գեշ աղջկանով, ես չեմ հասկանում, հետո ինչ որ ղեկավար է, աթոր ինձ գանված, պիտի պատասխան չտա, որտեղ եք, օրինակ Էլմիրա Անտոնյան, որտեղ եք, ինչու չեք զբաղվում այս երեխայի դպրոց չհաճախելու գործերով, դե քանի որ Հյուսայն Պողոտան լիքը լցված է դպրոց չհաճախող երեխաներով, որտեղ տեր չկա այս դպրոցներում, որտեղ պահանջող չկա, դպրոցահասակ երեխաները կատվի ձակ են վաճառում, շան ձակ են վաճառում, զուռնա են խփում, դհոլ են խփում, որովհետև կրթական այդ շոկի քարշի ղեկավարը ոչ ավել ոչ պակաս Նիկոլի էքերից մեկն է, Ժաննա Անդրեասյան, գետինը մտնես, դու քո ղեկավարությունը, Էս ինչ եք անում, էս ինչ ավերածություն եք անում կրթության բնագավառում, ձեզ ով է այդ իրավունքը տվել, ով է այդ իրավունքը տվել, ժողովուրդ դու, որովհետև դու տեսնում ես ու չես տեսնում, լսում ես ու չլսողի տեղ ես քեզ դնում, այդպես չի կարելի, հասկացեք, մենք ինքներս ստորագրում ենք մեր մահավճիռը, մենք մեզ դատապարտում ենք ավարտի, հասկանում եք, այսպես չի կարելի, հաստատ չի կարելի, կամ ես ոստիկանության ներքին գործերի ավելի ճիշտ ներողություն նախարարուհի, այ հոս գլխիդ, ես քեզ ասել եմ, չէ ուր գնաս, գնա պոդիում, քո ինչ խելքի բանն է այդ ուժային կառույցը, կամ են արտարադատության նախարարուհին, էլի ասել եմ, հողս գլխիդ, գնա պոդիում, ձեր տեղն այնտեղ է գուցե մրցանակ կբերեք, ներպակաս կանայք եք, ինչ գործ ունեք դուք այդ ուժային կառույցների հետ, որից գաղափար չունեք, դեռ մի բան էլ, ամենալկտի ձևով, եթերում էլ ասում եք, 200,000-ը ինչ փողավոր չունենամ, այ հողս գլխիդ, իսկ կենսագրությունդ առանց տարասխալների կարող ես գրել, ինձ դա ավելի հետաքրքիր է, քան քո 200,000 արժեցող բնակարանը,
ինձ հետաքրքիր չի դա պատկերացրու։ Ինձ հետաքրքիր, որ այսօր քո ղեկավարած կառույցը իր վրա է վերցրել նիկոլիզմի ծանր բեռը։ Իր վրա է վերցրել ժողովրդին ոտքի տակ տալու բեռը, այն որ 20 տարի շներին ոնց են հարձակվում, այդպես քո ոստիկանները հարձակվում են անմեղ մարդկանց վրա։ Այսօր էլի այն 18 արդարների դատն է, ես այստեղից գնալու եմ այնտեղ, այդ քո շներն են բոլորին ձերբակալել տարել, քո քսի տալով, դու մտածիր այս մասին, թե հետո ինչպես ես այս բոլորի տակից դուրս գալու, երբ որ մեր ժողովուրդը խելքը գլուխը կհավաքի ու կընտրի ազգային իշխանություն, հակառակ դեպքում մահն է, հակառակ դեպքում ավարտն է, են էլ անփառունակ, են մարդու իրավունքների պաշտպան, ուր ես, ինչու մի անգամ չես երևում դատարանում, կամ գոնե քո տեղակալը ինքան է զբաղված, ինքը չի կարող հաճախել դատարան, տեսնել այնտեղ ինչ խեղճատակություն է տեղի ունենում իդեմս այդ Ֆարխոյանի։ Նա ոչ էլ մտածում է, թե վկան ինչ է ասում, մեղադրյալ կոչված է ինչ է ասում, նա մտածում է ինչպես անեմ գլուխս մնա ուսերիս։ Եվ այդպես քո բոլոր դատավորները, արդարադատության նախարար և մարդու իրավունքների պաշտպան, քեզ են մի մինիմում աշխատավարձել որ տան, էլի շատ է քեզ նմանին, մինչդեռ դու ստանում ես միլիոններով, գետինը մտնես։ Տիկին Ալեքսանյան, այս իրականության մեջ ես, ինչպես ասում են մեր ռազմագերները Բաքվում, թոշակառուները աղքատություն, այս ամենի զուգահեռ, վերջերս Արեն Սիմոնյանի ծնունդն էր, որին նաև մասնակցում էին Սյունեցի համայնքապետերը Արուշ Արուշանյանը, Քաջարյանի համայնքապետը, այս մարդիկ Ես ամաչում եմ նրանց մասին։ Ես ամաչում եմ նրանց փոխարեն։ Փարսադանյանն էր, չէ՞ մեկը կարծեմ։ Մյուսն էլ Արուշանյան, ամաչում եմ ձեր փոխարեն։ Ափսոսում եմ, որ ձեզ համար մենք կիլոմետրեր են քայլել թեժ արևի տակ, ես հիմա ամաչում եմ։ Էս ինչ հեշտ ծախվեցիք։ Էս ինչքան հրապուրիչ է փոխկոչվածը։ Դուք չեք ամաչում, ես հարցնում եմ։ Ալենք չոյ է ինչ, Ալյոնա է ինչ, զահր ու զիբիլ է։ Դա իրենց ինչ է ներկայացնում, որ գնում եք նրա ծնունդին։ Ամոթ ձեզ։ Ալյոնան այդպես էլ իր այդ են ժամանակվա նախքին իր այդ պորնո աստղ եղած ժամանակվա վիճակից ոչինչով չի փոխվել, ոչ մի բանով, հագնվում է գեղեցիկ, փորձելով իրեն լուրջ մարդու տեսք տալ, բա ներսին է, բա այն որ հանրային ներողություն խորհրդարանական լսումների ժամանակ չհամարձակվեց ինքը այն վերանդայից իջնել, մտնել դալիճ, լսել թե ով ինչի մասին է ճչում, երկրում ինչ է կատարվում, 1000 հատ էլ թող, չգիտեմ քանի հազարանոց կոստյում հագնի, միջինը մեկ է, թուրք է, Ալենչոյի միջինը, Ալենչոյի հոգին ծախու շան թուրք է, ինքը ծախու շան լակոտ է, ավելի բարդ չեմ գտնում ասելու, որ այս արյան մեջ, երբ որ նախատոնական օրերին, 3 օր ավելի ամբողջ Արեշում լույս չկար, գրեթե Արեշի բոլոր մասերում, երբ մարդիկ սառչում էին բնակարաններում, լույս չկա, գազը չի աշխատում, Այս մասինով պիտի հոգար, Ալենչո կոչված անասուն ներողություն եմ խնդրում, ես իմ ակնդրից և ունկնդրից, ոչ թե քեզնից, ով պիտի հոգար այդ մասին։ Դու ըստ էության
օրենսդիր մարմնի ղեկավար ես ոչ բարով, այ հողս գլխիդ, քո խելքը ինչ է հասնում դրանից, այդ քեզ մոտ լավ ստացվում է, Վիետնամում ասեն գնալ մանգալ, նավերի վրա, չգիտեմ ինչերով զբաղվել, հա, ներողություն, բա կողքիդ էլ Նազարյանը անբաժան է, չէ, հիմա էլ ծնունդիդ եկել էր իմիջի այլոց, եկած կլինի, որպեսզի հանկարծ տեղից չզրկվի ԿՊ-ի ցուցակում, ամոթ այդ Նազարյան կոչված անամոթին, ալենչո, քո տրամադրությունը այդքան բարձր է, որ դու ծնունդ անելու մասին ես մտածում, դու մտածիր որպես երկրի, էնել խորհրդարանական երկրի նախագահ, մտածել ես, թե այս նոր տարվա աղբար կղերում ինչքան մարդ էր աղբար կղքրքրում, մտածել ես այս մասին, ես էլի ասել եմ, այն երկրում, որտեղ աղբար կղերը քրքրող մարդիկ կան, այդ երկրի ղեկավարները անասուն են, որոնք չեն կարող խոսել, մտածել և այլն, իրենց երկրի մարդկանց մասին, դու դե քեֆը տեղն էլ, ինչ ասեմ, փողը կա, ասվալտը բան է, ոսկու գետ է ձեզ համար, ձեր ամբոտ ձեզ, ես ի նկատի չունեմ մեծատառով ձեզ, դուք և այլն, այլ քո ցեղի համար, մայրը դե չէ կարծեմ ասվալտի ընկերության ղեկավարը, հլը սրանց բախտի բերել է նայի, ասա վերջը բարին լինի։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը կառավարությունից հետո վերջին հարց ուղղակի թոշակառուների հետ կապված, որ թոշակը 20,000-ով էլ բարձրացնենք, միևնույն է խնդիրները չեն պակասելու, ինչի բարձրացնենք։ Ահա, ես այս մասով հարգում եմ այս ոչնչության որոշումը, լավ է անում, քիչ է անում, թոշակառուներին քիչ է անում, հիմա մեր ձևով արդեն մի ամիս ստորագրություն է հավաքում թոշակների համար, ներողություն, մեր հայաքվեն ստորագրություն է հավաքում թոշակների բարձրացման պահանջով, քանի հոգի է գնացել, Նիկոլն ինչ անում է, ձեր գլխին քիչ է անում, ես ինքս էլ եմ թոշակառու, ես ինքս այդ թոշակով եմ ապրում, ես տեսնում եմ ինչեր կարի, դա նշանակում է ձմռանը սառչել, ամռանը շոքել, որովհետև չկա այն գումարը, որը պետք է մարդու նորմալ կենսակերպի համար, դա նշանակում է դեղերի մի մասն առնել, մյուս մասը հնարավոր չէ գնել, դա նշանակում է կրճատել օրապահիկից, դա նշանակում է լինել խեղճ, որովհետև երբ որ մարդը չի կարող իր թորան շոկոլադը գոնե գնել, երբ մարդը չի կարող մի ծաղիկ նվիրել իր համար հարգելի, սիրելի անձին, այսա է մեր թոշակառուի վիճակը, ես ինչ եք անում թոշակառուներ, մի 2 տարի առաջ ինչ-որ մեկը թոշակառուների հկեր կազմակերպել, ինչեր արել, ես վերջերս էլի հանկարծ մի անգամ երևաց, ինչ է քո արածը, հկը կազմակերպեցիր, Նիկոլին ահ տվեցիր, թե Նիկոլ 500,000-անոց բանակ ունեմ, գիտես քեզ ինչ կանեմ, այդ 500,000-անոց բանակից 5 հոգի չկա մեջտեղում, 5 հոգի, ախր այսպես չի կարելի, մեր ժողովրդական ասացվածքը ասում է հետևյալը, մինչև երեխան չլացի, մայրը նրան կաթ չի տալիս, դու որ լուռմունչ տանում ես այս անարգանքը, այս անպատվությունը, դու արժանի ես պատվի, թոշակառու, դու պայքարում ես քո պատվի համար, թոշակառու չէ, հիմա էլ այդ, չգիտեմ, այսքան տոկոսը կավելանա, եթե միայն խանութներից, եթե միայն, ախր հասկացեք, խանութներում միրգը շատ թանկ է, բանջարեղենը շատ թանկ է,
կոնկրետ իմ թաղամասում ներողություն գառնեցի կանայք բերում են միրգ են վաճառում խանութի կես գնով հիմա եթե ես խանութից գնեմ իմ միրգը եւ այդ կնոջից գնեմ իմ միրգը որը ձեռքը տա մաթեմատիկորեն այնպես որ ձեզ խափում են պարզապես խափում ես եմ շնորհակալ